Փաստագրում է Նիկոլ Փաշինյանն այսօր նախատեսում է ասուլիս հրավիրել։ Միայն այդքանը բավարար է, որ որոշակի մտահոգություններ լինեն, չէ որ նա դեռ չի եղել։ Մի որևէ ասուլիս առնվազն այդ կարգավիճակում, որի ժամանակ չարագուշակ բան չասի, մի որևէ վտանգավոր հայտարարություն չանի կամ որից հետո մի նոր փորձանք չլինի։ Ինչ ունի ասելու այս անգամ, ինչ բացեր են մնացել, որ անիմաստ ժամավաճառության ու Փաշինյանի մենախոսության վերացված կառավարության նիստերում չի ասել, հարցնում է պարբերականը ու շարունակում. Մի հանգամանքով այն հաստատ ուշագրավ է լինելու Նիկոլ Փաշինյանի ասուլիսի բառացիորեն նախորեին, նրա արդարադատության նախարարը հայտարարեց, որ իր գլխավորած հիմնարկը մի շարք գերժամանակակից սարքավորումներ է ձեռք բերել, ստի դետեկտոր։ Նա խոսել է նաև փաստաթղթերի ու ստորագրությունների հետազոտության համար հատուկ սարքավորում ձեռք բերելու մասին։ Պատահականություն է արդյոք, հարցնում է փաստը ու կրկին շարունակում. Փաշինյանի ասուլիսից հարմար առիթ ստի դետեկտորը փորձարկելու համար հազիվ թե ունենան։ Ճիշտ է, մեծ հավանականություն կա, որ Փաշինյանի վրա ստի դետեկտորը որոշակի կվառվի, կփչանա, իսկ երաշխիք, որ արդարադատության նախարարին պետական միջոցների անիմաստ ծախսերի մեջ չեն մեղադրի, չկա։ Ի դեպ, ուշագրավ է, որ ստի դետեկտորը նա համարում է գերժամանակակից սարք, երբ նման սարքերը փորձարկվել են դեռ 19-րդ դարավերջին, իսկ Պոլիգրաֆը 20-րդ դարի կեսերից հանրահայտ է, արձանագրում է փաստը։ Ժողովուրդն էլ տեղեկություն ունի, որ ԿՊ-ն այսօր երեկոյան Փաշինյանի ասուլիսից հետո վարչության նիստ է հրավիրելու, որին նաև Փաշինյանն է մասնակցելու, ԿՊ-ականները քննարկելու են Հայաստանի ու Արցախի շուրջ իրավիճակը։ Նրանք իրենք էլ զգում են, որ հատկապես Արցախի հարցում իրավիճակը մեղմ ասած հուսադրող չէ, իսկ Ադրբեջանի հետ բանակցությունները գնալով փակուղի են մտնում։ Արտաքին ֆրոնտում մարտահրավերները շատ են, հենց այս իրավիճակից ելնելով ԿՊ-ականները որոշել են առավել հաճախ հանդիպել Փաշինյանի հետ, որ անձամբ նրանից տեղեկանան զարգացումների մասին։ Վարչության նիստում կքննարկվի նաև պատգամավոր Արսեն Թորոսյանի շուրջ ստեղծված իրավիճակը, ԿՊ-ականներին այս օրերին չի հաջողվում ազգային ժողովում բռնացնել Թորոսյանին, նրանք կարդում են նրա գրառումները, ուստի հույս ունեն, որ Թորոսյանը կգա վարչության նիստին, պարզաբանումներ կտա, թե ինչպես է ստացվել, որ իր պաշտոնավարման ժամանակ կորոնավիրուսի դեմ պայքարի անվան տակ մեծ թվով գումարներ են մսխվել պետբյուջեից։ Հրապարակն էլ գրում է, որ 3 ամիս շարունակ շրջափակված Արցախի շուրջ օղակը սեղմվում է, հումանիտար ճգնաժամի խորանալուն զուգընթաց անվտանգային սպառնալիքներն են ավելանում, հակառակորդը մեծ թվով ուժեր է կուտակել Մարտակերտում, Շուշիում, Կաշենի հանքին սահմանակից տարածքում, այդպիսով փորձելով հոգեբանական ճնշումներ գործադրել արցախցիների նկատմամբ և մղել Արցախի իշխանություններին, համաձայնելու ադրբեջանական իշխանությունների Ադրբեջանի հետ վերա ինտեգրման պահանջին։ Երեկ Էլալիևի աշխատակազմից առաջարկեցին նման օրակարգով հանդիպում ունենալ Բաքվում, բայց ուշագրավ է, որ մինչև երեկո պաշտոնական Ստեփանակերտը չէր արձագանքել այդ առաջարկին։ Նախագահի մամլոցարայությունն անպատասխան էր թողել հեռախոսազանգերը, որ ճշտեր Արցախի իշխանությունների դիրքորոշումը, փոխանցում է հրապարակը։ Հրապարակում կարդում ենք Երևանի փոխքաղաքապետ, առողջապահության նախկին փոխնախարար Գևորգ Սիմոնյանի ձերբակալության պահից սկսած ներիշխանական բազարներ են սկսվել։ Տիգրան Ավինյանն ամեն ինչ արել է, որ Սիմոնյանին չկալանավորեն ու հարուցված քրեական վարույթը սառեցվի գոնե մինչև քաղաքապետի ընտրությունները։ Խնդիրն այն է, որ COVID-ի շրջանին վերաբերող սկանդալային չարաշահումների գործը նաև քաղաքական բաղադրիչ ունի։ Փաշինյանը չի կարողանում ներել Արսեն Թորոսյանին, ով խայտառակեց ԿՊ-ն, բացահայտելով վերջին համագումարին վարչության ընտրությունների ժամանակ տեղ գտած ընտրակեղծիքները։ Ըստ այս վարկածի, առաջիկայում ձերբակալվելու է նաև Թորոսյանը, ով COVID-ի ժամանակ նախարար էր։ Իսկ ոմանք վստահ են, Փաշինյանի գլխավոր նպատակն է Ավինյանին որպես թեկնածուի չզոհացնելը։ Այս գործով միանգամից երկու նպատակ է լուծում. փոխել քաղաքապետի թեկնածուին, առաջ քաշելով Սուրեն Պապիկյանի թեկնածությունը, և ասպարեզից վերացնել իր աթոռի պոտենցիալը։
սոցիալ հավաքնորդին։ Թերթը հիշեցնում է, որ կորոնավիրուսի համավարակի ժամանակ արտակարգ դրության իրավական ռեժիմը ապահովող ուժերի և միջոցների միասնական ղեկավարումը իրականացնելու նպատակով պարետատուն էր ստեղծվել, իսկ պարետը Տիգրան Ավինյանն էր։ Որոշ աղբյուրներ հաղորդում են, որ դեռ շաբաթներ առաջ տեղեկություն տարածվեց, որ Փաշինյանը մտահոգ է Ավինյանի չաճող վարկանիշից, ուզում է այդ թեկնածությունը փոխել։ Այս պարագայում ԿՊ էլեկտորատը կարող է էքստազի մեջ ընկնել, թե Նիկոլը պայքարում է ոչ միայն նախկինների, այլև իր թիմի կոռուպցիայի ու թալանչի ներկայացուցիչների դեմ, և այս մանյովրը կարող է ԿՊ-ի օգտին աշխատել, նկատում է Թերթը։ Ժողովրդում էլ կարդում ենք, ԽՊ խմբակցության պատգամավոր առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանը գործունեության շուրջ իրավապահների ակտիվ քննչական գործողությունների հրապարակային դրսևորումներից հետո դիմել է Նիկոլ Փաշինյանին, հանդիպում խնդրել, բայց մերժում է ստացել, Փաշինյանը նրան չի ընդունել։ Թերթի աղբյուրը փոխանցում է, որ քաղաքական իշխանության մոտ Թորոսյանին փորձում է փրկել նախագահ Վահագն Խաչատուրյանը, մյուս թիմակիցները, այդ թվում Արսեն Թորոսյանի ընկեր Հակոբ Սիմիդյանը լուր հետևում են իրադարձություններին։ Ինչպես հայտնի է, մարտի 12-ին հակակոռուպցիոն կոմիտեն հայտնեց, որ Երևանի փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանը Մեդլայն կլինիկի տնորեն Բաբկեն Շահումյանը կալանավորվել են, քանի որ պատշաճ չեն կատարել ծառայողական պարտականությունները և պետությանը պատճառել են էական վնաս։ Տնային կալանքի տակ է Թոքաբանության ազգային կենտրոնի բաժանմունքի վարիչ Լուսինե Եղիազարյանը և 8 անձ, որոնք Մեդլայն բժշկական կենտրոնի աշխատակիցներ են և առայժմ ազատության մեջ են, բայց ունեն մեղադրյալի կարգավիճակ։ Նրանք մեղադրվում են այն բանի համար, որ կորոնավիրուսային հիվանդության համար պետության կողմից հատկացված ծրագրի շրջանակներում պատշաճ չեն կատարել իրենց պարտականությունները, հապշտակել են մոտ 120 միլիոն դրամ։ Ըստ ժողովրդի ամենագլխավոր հարցը, սակայն, մնում է, թե երբ նախաքննական մարմինը կհասնի նախկին նախարար Արսեն Թորոսյանին։ Ի վերջո, նախարարի հրամանն են կատարել աշխատակիցները, բայց Թերթը նկատում է, որ հակակոռուպցիոն կոմիտեի տարածած հաղորդագրությամբ փոխնախարար Գևորգ Սիմոնյանին մեղսագրվող արարքները կատարվել են ավելի շատ Անահիտ Ավանեսյանի պաշտոնավարման շրջանում, քան Արսեն Թորոսյանի։ Նախաքննական մարմինը Թորոսյանին մեղադրանք առաջադրելու հարցում դեռ չի շտապում, քանի որ ուշագրավ բացահայտումներ են արվելու նրա գործունեության մասով այլ դրվագներով, թե ինչ Թերթը խոստանում է ներկայացնել ավելի ուշ։ Հրապարակն էլ գրում է, որ 3 արտգործնախարարության մամլոյ խոսնակ Վահան Հունանյանը հրաժարական տվեց, որին փոխարինեց 32-ամյա Անի Բադալյանը։ Նա վերջերս նշանակված փոխարտգործնախարար Վահան Կոստանյանի ընկերուհին է, 2012-ին ավարտել է ԵՊՀ միջազգային հարաբերությունների բակալավրիատը, 13-ին ընդունվել մագիստրատուրա, 14-ից աշխատում է ԱԳՆ-ում, իսկ 23 թվականի հունվարին նշանակվել է Եվրոպայի վարչության Եվրամիության բաժնի պետի պաշտոնակատար, 2 ամիս անց էլ մամլոյ քարտուղար։